Ինչեր ձեր գալը կամ իրաց տեխնատվի գալը, նախա պատրաստու մեջ հապերեն տալի, ոս կգա գոզա, մարդիկ իրանց ոսկով գալից են։ Նես որ լավ տրամարության դեպի ազատ անգաղ Հայաստան։ Ես կարծում եմ, երկիրը ինձ թվում առաջի հարցը, որ երկիրը ժողովուրդն է պահում, թե երկիրն է, թե հողն է երկիրը ժողովրդին պահում, որն է պահում ժողովրդին երկրին։ Ընդհանուր առմամբ մարդուն պահում է իր աշխատանքը։ Մարդուն մասին խոսքը չի, ասենք պետության մասին է, խոսքը հայ ազգի մասին է, ժողովուրդն է պահում երկի, թե երկիրն է պահում ժողովուրդը։ Ես ձեր հարցը մի քիչ վերաձևակերպեմ, ժողովուրդն է պահում պետությանը, թե պետությունը ժողովուրդը։ Իհարկե ժողովուրդն է պահում, եւ դրա համար աշխարհում եկեք ուղղված է, որ պետությունը լավ, այդ շարունակություն պետք է, արդեն ես հասկանում եմ։ Հիմա եթե ժողովուրդն է պահում երկիրը, ինչու է ժողովուրդը 4 միլիոնից դառավ 1 միլիոն ու կես այսօր։ Եթե այս ժողովուրդը այսքան որ թողեցին ու գնացին, որևէ մի օր երեք թակավոր եք ասում, իշխան եք ասում, չգիտեմ ինչ եք, Չինգիզխան եք ասում, որն է մի անգամ կամ հետն էլ նաև մեր կաթլիկոսը, որ անգամ է եկել մեր կաթլիկոսը կամ թակավորը մի ավտոբուսի կողք կանգնել, ասել արգելի ժողովուրդ, չէ՞ որ մենք Սեզանով ենք թակավոր, իշխան, Չինգիզխան, այս ուր եք գնում, մեկը եղել այդպիսի բան։ Ընդամերը կաթլիկոսից մինչև այս ավտոբուսի այ հենց ստեղ այս հետևի մասը հատուկ կազմակերպությունը օրեկան երկու ավտոբուս 50 հոգի երկրից բացակայում էին, եւ դրանց մոտավորապես 70%-ը Ռուսաստանում ապրում, որից նաև իմ երեխան, իմ երեխայի ընտանիքը, մենք այսօր ես թորի կարիք ունեմ ու չեմ տեսնում, մյուսներ ունի, ստեղ բոլորն ունեն։ Այս հարցը ով է լուծելու, հա, ով է լուծելու այդ հարցը, եւ այսպես հազար ու մի հարց ունեմ, բայց այստեղ էլ չեմ կար, եթե թույլատրես մինչև լուսադեմ, ունեմ վերքեր, ես ինքս լավ եմ ապրում, դու չիմանաս, ես շատ լավ ապրում եմ, ինձ սրանից ավել չի պետ, ես արդեն 75-ից վերև եմ ու ապրում եմ, ես ուրիշ թաղցնություն եմ ուզում տեսնեմ ու այդ չկա։ Այսօր իմ պատեզգում ապրում է 10 ընտանիք, որը պետք է ունենային մոտ 52 մարդ, ու ապրում է մեջը 11 մարդ, այն էլ 9 թոշակառու 70-ից բարձր, ընդամենը մի ցանցակ, ինչ ասեմ, մաղվոց է ծակծկով, այդպիսի դիրքով ապրում է այսօր Հայաստան։ Ուրեմն Եթե բոլորին հետո կպատասխանես, ես թվում եմ դու այդքան ունենաս հնարավորություն, որ սաղ հիշես, դու մեր այսօրվա Սերժ Սարգսյանին ինչով ես գնահատում, որտեղ ես գտնում սխալը, եթե կարող ես պատասխանել, եթե չէ ես կասեմ մի քանիսը։